հյուրերին։ Էս էլ կանցնի, որևէ բան տխրելու համար չի։ Ինչը որ չի սպանում, դա ուժեղացնում է։ Իսկ ինչ եք կարծում, ինչ գործողություններ կհետևեն խուզարկության։ Դե ես իրավաբան չեմ, ես ինչպես կարող եմ ասել։ Պարոն Կարապետյան, իսկ իրավիճակը ինչպես կգնահատեք, որ ընդամենը եկեղեցու աջակցություն, եկեղեցու հայտարարությունից ընդամենը Թույլ է չափավոր։ րոպեներ այս ամենը սկսվեց խուզարկությունը։ Թույլ է չափավոր։ Պարոն Կարապետյան, կապում եք սա արդյոք եկող տարվա խորհրդարանական ընտրությունների նախընտրական բանի հետ։ Դուք նախ պատասխանը գիտեք, հետո էլ ինձ եք հարց տալի։ Ինքը ձեզ ձեր հարցին արդեն մտքիդ մեջ պատասխանել եք, էլի։ Բայց դուք պատրաստվում եք քաղաքական հայտ ներկայացնել որևէ։ Ես քաղաքականությունից վաղուց դուրս եմ եկել, եթե նկատել եք։ Հետո կորոշեմ։ Քաղաքականությունից դուրս եք եկել, բայց ոնց որ քաղաքականություն ձեզ հանգիստ չի թողնում։ Չեն թողում հանգիստ ապրում էլի։ Գուցե ձեր կարիք ունեն։ Գուցե վերադառնաք։ Չէ, ավելի լուրջ մարդիկ կան, թող իրենք զբաղվեն։ Պարոն Կարապետյան, իսկ դուք ինչպես եք վերաբերվում եկեղեցու դեմ այս արշավին։ Նոր ասեցի էլի, լրիվ համաձայն եմ։ Այն ինչ Սամվելը ասել է։ Ուղղակի չեմ ուզում կրկնել։ Շնորհակալություն։ Էլ ինչ պետք է ասեի, որ հասկանալի լիներ։ Ճնշումները ձեզ վրա ոչ մի կերպ չեն կարող ազդել։ Դե ինչ ճնշում էլ ուզում ա ալնի, երբ որ հիմնական հենասիւնն է վտանգի տակ դրած, էլ ինչ ճնշում։ Գան սաղից տունը մտնեն, նոր հասկանանք ինչ է կատարվում։ Գալու են։ Կհիշեք խոսքս, գալու են։ Ուշանում ենք հյուրերը։ Դե ես մեղավոր չեմ։ Այս հարցում հաստատ ես մեղավոր չեմ։ Ես էլ կանցնի, երեխեք։ Նորմալ պրոցեսներ ա, նորմալ թող գնա։ Ամեն ինչն է տղամարդու համար է։ Ժամ չեն հստակեցրել, պարոն Կարապետյան։ Ինչ։ Չեն ասել։ Մեր երկրում երբ է ժամ պատարագ եղել, որ մի հատ ասում ես։ Եվ մեր ժամանակ չկար, եւ հիմա չկա, եւ վաղն էլ կամաց-կամաց այս կեղտատ ջրերը պետք է մաքրվեն, որ կամաց-կամաց երկիր դառնան։ Ուրիշ տարբերակ չունենք։ Շնորհակալություն։ Հետո սենց բաներին հումորով նայեք։ Մի լարվեք, հանգիստ պրոցես է, հանգիստ անցնելու ենք այս ամեն ինչը, անկախ ելքից։ Ամեն ինչն էլ մարդու համար է։ Անպայման գան թոռներիս տունը մորթեն, որ նոր ես ելնեմ ոտի։ Այդքան բան։ Ինչ եք կարծում, իսկ արդյոք կարող են իշխանությունները գիշերով գործողություններ անել։ Էլան։ Դե մի կողմ քաշվեք, ոնց որ մեքենաներ եկան։ Հյուրերին նորմալ պետք է մարդավարի դիմավորել։ Ով է հյուր գալիս։ Ով է հյուր գալիս։ Ես չգիտեմ։ Անվտանգության ծառայություն։ Ես չգիտեմ ովքեր են, բայց ամեն ինչը շնորհքով պետք է անել։ Ոչ մի ավելորդ կաշկշուկ, ոչ մի բան մեր կողմից չի լինելու։ Իրանց կողմից կլինի, մեղքը իրանց վիզը։